puțin chef, asta e panoptic din ochiul puțin. În spatele azmuțitului, eu la tenisarca. Ստեփան Ակյատը հենց մուքեր մտ ամսի 29-ի մուքեր դուրս եկանք Ստեփան Ակյատից դուք։ Հա հիմա եկանք տեղակոպա Այգեստան գյուղում ենք։ Այդ տանը ոչ սեղան ունիք։ Տան տերը վերմակատում է, բայց առան սպասցելների սեղան չունինք, աթոր չունինք, իրանց մինակ են երկու կրեսլոյի, այդ կրեսլոներին իրայիքոնը մի վալի տաքինոնիմ հաշման թամանի պարկենք առաջի կարգին պասցիլնի իվանդա, ինքը շորջկա, ույան խտում ուտը մինակ ույանք մի տրվարդն դուար, ույան տղին դաչայան լիլատետ ույան տղին, ույան տղին պերվատնա դուար ասակը տան ժերնատակավոր լիլունակ, միչ է տեսնակ ինչա, Արցախում մեքենա եք թողել, անասուն է խոս, գող, ճակար, հավել, ամեն ինչին, ամեն ինչ թողել, ինքոնս շատ դում, երկու դում, իրեք դում եմ թողել, ունեցված կեն դիկ դումնի, ես դեղ չեմ կարանք, ամեն ինչ եք։ Սեպտեմբերի 19-ին ինչ իրավիճակում էիք, երբ իմացաք, որ հերթական ագրեսիան է սկսել։ Չէ, ինք հավատում եմ։ Ես միջև հիմա չեմ համատում Գուստավովը։ Ես էլ հույսավում էլ տիկին անգրարապանք, միացախը, կեսորին էր, կեսորին էր, չամ է 12-ին ու դարլի վարձը, թորս աղջկս է միախ, աղջկան մական, դպրոցավ տարել Ստեփան Ակյատ, այդ մեկն է պետի մանկապարտ ես տարի, սիրտս ոնց որ ուշակում ասեցի, ավի է տերեխը ընդուման ատանը, հենա որ տրակոց սկսեց սանգեցիր են, ասեցի, մանա, երեխը ասմանանա դպրոցում, գնան եմ Մարյանի վերկան եմ դպրոցից, ասում այլ ասուրց ասում, ինչ լավար, որ չտովեց ես փոքորն էլ տանքը չէ երեխան, մանկապարտ է ես դպրոցում, որ մեկ է հետև ես պտի բաս երեխան վերցնի, այն մեկ էլ մեր ուջատուկ կալիչ ինգ ես անգում եմ ասել, մամամատա որտեղ ես, մամ ճանապարի է, աղջի, ոչ ճանապար, ինդ ես Ստեփանակերտից մինչև գյուղը 9 կիլոմետր ճանապարը, ոտով է, են երեխեն, ծերան պրնած ճանապար ընկած, Ենա ասեցի բավա դիմանատը, ես հաշման թամհով բենը դեկիրես, իյան ավտոմատ մեկեն առունիք, ենա առուսում սկանչից է, ասեցի բավա դերեխեն բերմովը սա շորը հարցնեք, երեխան ճանապարին ագնա երեխում բերի, անգեց ամբերանին աղջիկն ասմա բայի բաբոսը, ես է վիրահատացավոտը, ես չեմ կարող անուտի երկան ճանապար բանգնա, պատատիս ասմա բաբոյին, բաբոյին ինձ ասմ, պատին է պատինը, բաբոս ասմա չողախան կարող անդի, թուք է կրնեն պատին իսպանս, պատիս չի կարապախնի, Իյան էլ տարանք դղի գրանցում այկան երեխեք է վեր կարին տարան լիանց մոտ ու աստինց տարանք այդ ուտում դղսում անցիրևի տարան 20 շունչ լիան այդ մանանության դղունց է կանակ են հաց պատրաստեցին, հարևանդերը հացտումին, ենք հացի ուծա ծորեն ավոմ ենք է խոսի համարվոր դրապետքում ենք ավոր կաշում, ալիրը վերկալում հաստում են ավոր ապտում են ավոր նանից է տոզանքից հասեց մեկ երկորձանքի իմ տունս էլ ատատար կտոնը տել անդար, կեսը ձեր տանքը մնանք, կես մերին այույակ սաղը եկանց կեսեցին ձեր տանքը մնանք, մեր տունն են երկու հարկանիշի նա, կեսը մնացի մեր կերում, կեսը սաղարի բանը մերիքսին,
Ճանապարհն ինչպես անցավ, հակարի ինչպես անցավ, մեզ ինքան են տան ճանապարհը, չգիտեմ, ամուսնուսն է, նմանած է վագի ֆրանչայզին, թե ուսի, մեզ կամենցին ավտոյից, իջեցրին, ամուսնուն դրա ռենգին արի, ավտոն ռենգին արի, մեզ է տեկես, որ է վագի տրասեցին, հրստացույցին ավերկալին, Շպարտան պոտրան, այտո մեր դակումենտների շպարտան ունենով, ամուսում ես էլ հասկանում ադրանց լեզում, ինձ էր նոր ասում, որ ասում այնք հասնանք ասում է, բաս չպրնեմ տան բակում, ասում աստեղ արդեն ես վախեցի, ոտև ես կյանքում Та че го гинак хајаста мега биде и тавто мане ке ганке ке чама пари менге ме ација пагет не паренци виш кам вишер да сахта тоби шо не зо шо ве измече авто и паспорта да не цинк ме ганк хасан ке ганк хасан горис аруш аруша нян диман арт мога ке харташи харташи Չեմ գովեսի մոտ մի գյուղ, անդերվիտ, որ է կեշերը մնացինք, ասեցին նամատ կեգնացինք, որ կալյասկով չպիտի կարովանանք, դե 27 աշտշան, որ արձանանք երբորդակ, ասմայ ես գիտեի, թե առաջին հարկը միանցնարա, որ ապրել, դրա տղան ֆրանսիայում, պիտի համարը, պիտի տուն չարի կումնք է, դուրս կան գնանք, ուրիշ տանունանք, դրանանք մի ավեր, որ ասում ենց մի վրաթե ոչ ինչ չունենք, ոչ ձերանունենք, ոչ աթոր ունենք, ոչ կարավատունենք, սա թե ոնց պիտի ամենք, զորոյից, նորից, պիտի դրոնովից, արկաղ տանանք, Ձեր ապագան այստեղ եք տեսնում, թե գուցե ուրիշ երկիր։ Չէ, դեք ես ասում, ուսին է սելա ինքնել արդեն, թոշակավորը ուզում է, ես արդեն ուրիշ դեղ չէ, այս արդեն գնանք Ռուսաստան, գնանք, ինչպիտի ամենքը Ես եմ 44 ու եմ պատերազմ, ես եմ 44 ու մնացել եմ պատերազմ, եմ վոսվորային բենները, եմ սանութի նման պապում, սաղտես եմ, եմ կան չեմ բաղացմ, այդ ես մի որ պատերազմ չեմ, շատ մախինանում է, ույշտ է սակարով, պատկինացում հացերի ե Ադրբեջանական կողմը խոսեց վերաինտեգրման մասին, որ արցախցիներ կարող են գնալ իրենց առաջարկած պայմաններով ապրել այնտեղ։ Դիտարկում եք, որ երբևէ կվերադառնաք ու իրենց պայմաններով կապրեք։ Կվերադառնամ, բայց ոչ իրենց պայմաններով։ Եթե գիտեմ, որ Արցախը ինքը արդեն միջազգային պաշտպանված է, գնամ։ Իսկ միջազգային կառույցներից որևէ սպասելիք ունեք։ Ոստ ենց այմ եմ ոչ մի սպասելիք չունեմ,
Սպասելիքները շատ արուսնեից էլ սպասելիքները շատ չեն կարվատում կարուղարուսը մեզ թողեսեցին նա մենքան հողը հետուին, այս մի բուրը երևի կպահի իրան։